Մոխրոտի երազները հեռուստասերիալում Ռոբերտը վերջապես Էլային խոստովանեց, որ սիրում է։ Իր հերթին Էլան էլ կարծես իրենից չի վանում դասախոսին, ինչպես երևում է, անտարբեր չէ նրա նկատմամբ։ Բազմաթիվ հետևորդներ մեկնաբանություններում գրում են, որ ավելի շատ Ռոբերտ Էլա սույքի կողմնակիցն են, քան Էմիլ Էլա։ Չնայած որ նախապես պրոդյուսեր Դիանա Գրիգորյանի կողմից ասվել է, որ Էլան լինելու է Էմիլի հետ։ Մի խոսքով, Էլայի աչքերը փայլում են Ռոբերտի հետ խոսելիս, տեսնենք ինչ կլինի առաջիկայում։ Իսկ Էմիլը իմանում է, որ Ժանոն հրաչուհուն բռնի ուժով տարել է քաղաքից դուրս։ Նա հունից դուրս է գալիս և գնում է քրոջը վերադարձնելու։ Ժանոն ակնհայտորեն անկեղծ տղա է և չի թաքցնում, որ այդ ընտանիքին համարում է թշնամի, սակայն միևնույն ժամանակ չի էլ շխտում, որ սիրում է հրաչուհուն, և նրա հետ կապված ոչ մի վատ մտքեր չկան։ Հիմա շատ բարդ կլինի հրաչուհու ընտանիքին համոզելը, որ ինքը չի ստում և իրոք սիրում է նրան։ Էմիլը ահավոր զայրացած է, նա դեռ փորձում է խեղդել Ժանոին, իսկ հետո հանում է ատրճանակը և պատրաստվում կրակել նրա գլխին։ Ժանոն ասում է, որ ճիշտ է, ինքը պատասխան է բոլորից պահանջելու իր մոր մահվան համար, սակայն եթե ինքը մահանա, ապա հրաչուհուն դա կդժբախտացնի։ Էմիլը հենց Ժանոյի ներկայությամբ հարցնում է քրոջը, արդյոք սիրում է նրան։ Հրաչուհին էլ դրական պատասխան է տալիս, քանի որ գիտի, իր պատասխանից է կախված Ժանոյի կյանքը, և որքան էլ նա չի ցանկանում ներել Ժանոյին, որ սկզբում փորձել է խաղալ իր զգացմունքների հետ, ամեն դեպքում նա եղբորը ասում է, որ սիրում է Ժանոյին։ Ղևոնդն էլ բանտից տուն վերադառնալուց հետո, երբ իմանում է, որ որդին փախել է, հասկանում է, որ Նարեկը իրեն միայնակ ու անուշադրության մատնված է զգացել, դրա համար էլ գնացել է քրոջ մոտ, իսկ Էլան մեծ սիրով ընդունել է եղբորը, քանի որ հորը խոստացել էր այդ մասին։ Ղևոնդն ու Անժելան անընդհատ վիճում են, և Անժելան ասում է, որ ինքը բաժանվում է նրանից, հույս ունենալով, որ հիմա Ղևոնդն իր ոտքերն է ընկնելու և խնդրելու, որ մնա, սակայն ստանում է ուղիղ հակառակը։ Ղևոնդը նրան ասում է, որ ճանապարհը բաց է, կարող է հենց հիմա հավաքել իրերը ու հեռանալ տանից։ Անժելան անակնկալի է գալիս ու բնական է, որ նա ոչ մի տեղ էլ չի պատրաստվում գնալ իր աղջիկների հետ միասին, քանի որ գնալու տեղ պարզապես չունի։ Նրա նման գնալու տեղ չունի նաև Վանիկը, սակայն այնքան պնդաճակատն է, որ ոչ մի կերպ չի հեռանում այդ տանից։ Նա մտածեց, որ իր պլանները կատարվեցին, և արդեն համոզված էր, որ որեղբայրը չի դիմանա այդ ցցմանը ու կմահանա, սակայն սխալվեց իր հաշվարկներում, քանի որ ազատ պապիկը ողջ առողջ չպարկած է տանը։ Հարգելի հետևորդներ, արդյոք Էմիլը կսպանի Ժանոյին։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։
Thank you.